Արարատյան խոհանոցն է եթերում, հարգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել, կարծում եմ նաև ձեզ համար հետաքրքիր ուտեստներ եւ հետաքրքիր ոչ միայն նրանով, որ ամենօրյա այսպես չենք կարող այդ ուտեստները տեսնել, նաև նրանով, որ մենք այս պահին կարող ենք ծանոթանալ նաև օտարազգի այլ ազգային խոհանոցին։ Հարգելի հեռուստադիտողներ, ես այսօր հյուր ունեմ եւ իմ հյուրն է Բեռնաբին։ Բեռնաբին, ով աշխատում է Սայաթնովա համալիրի Ֆուդո ռեստորանում։ Բեռնաբի, hello։ Լավ ես։ Լավ։ Բեռնաբին այս լավ երիտասարդը լավ տրամադրություն ունի եւ կարծում եմ այսօր մեզ համար լավ ուտեստ է պատրաստելու, քանի որ ես ճապոներեն չգիտեմ, ինքն էլ հայերեն չգիտի։ Նախնական զրույցով մենք ճշտել ենք, որ պատրաստելու է ինքը կաղամարից ուտեստ եւ կաղամարից ուտեստը տապակման միջոցով ներկայացնելու է մեզ, հետը մատուցելու է նաեւ բանջարեղեն։ Բեռնաբի, գնացինք։ Այո։ First, we prepare carrots. Մենք տեսնում ենք, որ շատ է օգտագործվում այս խոհանոցում բանջարեղեն։ Onion. Red. Pepper. Բարեկամներ, մենք ճշտեցինք, որ կաղամարը ճապոներեն նշանակում է իկա։ Իկա տապանակի, տեպանակի, այսինքն իկայի տապակա։ Այս ուտեստ ենք պատրաստելու։ Արի, խնդրեմ։ Կաղամարը պիտի տապակենք եւ ուտեստը կոչվում է իկա տեպանակի, այսինքն իկան տապակված, կաղամարը տապակված, տապակա կաղամար, խնդրեմ։ First, put oil. Garlic. Գարլիկ, Garlic. սխտոր է օգտագործում։ Իկա։ Chicken. Կաղամարը տապակում ենք սխտորով։ Put small butter. Մի քիչ կարակ, While waiting, we put aside the vegetables. բանջարեղենը մի քիչ հեռու առանձին։ Պիտի նշեմ, որ տեպանակին, այսինքն այս տապակման սարքավորումը տարբեր տեղեր, տարբեր ջերմաստիճան ունի։ Հիմա առանձին կտապակի բանջարեղենը։ Բարեկամներ, Բեռնաբին վերջերս է ժամանել Հայաստան, մի 2-3 շաբաթ է, որ այստեղ է, եւ դրա համար ինքը դեռ հայերեն չի սովորել։ Եվ կարծում եմ, եւս 1-2 տարի այստեղ աշխատելուց հետո կծանոթանա նաեւ կարող է խոսել նաեւ հայերեն, ինչու՞ չէ։ We put bundasi. Bundasi. Գունդասի։ Մի համեմունք օգտագործեց բարեկամներ գունդասիկ անվանմամբ մեզ անծանոթ է, բայց բնական է, որ ինքը ծանոթ է այդ համեմունքին։ Այս սրան ես ծանոթ եմ, սպիտակ անապակ գինի։ Brandy. Սպիտակ անապակ գինով հուր հրահամ տապակա է փաստորեն այս ուտեստը։ Մի քիչ սոյա սոուս,
Եվ արդեն բանջարեղենը հենց այդ նույն վայրում, նույն տեղում, այստեղ իհարկե կօգտագործվի նաև այն համեմունքները, որով համեմեց կաղամարները։ Դաշի։ Այդպես է չիմացանք, թե այս ինչ համեմունք է վերջում լսնում։ Բայց լավ համեմունք է, բույրը լավն է։ Իբար։ Սոյա, լսրեք սոյան։ Already finished. Finish։ Արդեն finish։ Ամեն ինչում սոուսների հիմքում կանգնած է հիմքում արկա է սոյա սոուսի այդ պարունակությունը, այսինքն շատ են օգտագործում սոյա սոուս։ Չգիտեմ ինչից։ Ինչ։ Սոուս։ Ջենջել սոուս է կոչվում իմբիրից պատրաստված կոճապղպեղ հայերեն այսպես։ Fried garlic. Գարլիկ, չորացված, տապակված սխտոր նաև և կոճապղպեղով մատուցեց։ Կոճապղպեղը կարծում եմ գիտենք ինչի համար է օգտակար, երկարակեցության, իմունոհամակարգը պիտ պահելու համար, այդ թվում նաև տղամարդկանց համար։ Finish? Հարգելի հեռուստադիտողներ, Բեռնաբին պատրաստեց այս ուտեստը, որը կոչվում էր կաղամարից տապակա կամ յակա տեպանյակի։ Օգտագործեցինք կաղամարի ֆիլեն, բանջարեղեն, վերջում մատուցեցինք կոճապղպեղից հատուկ սոուսով։ Հարգելի հեռուստադիտողներ, ուզում եմ ձեր անունից ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Բեռնաբիին։ Ցանկանանք, որ նա այսպիսի խանդավառությամբ աշխատի, պատրաստի, ստեղծագործի, ինչու՞ չէ նաև մեր այսպես հայացքը ուղղի դեպի մեր ազգային խոհանոցը։ Thank you։ Okay, կակրեմ։ Եվ այսպես այսօրվա համար պատրաստել ենք այսքանը բարեկամներ, իսկ Բեռնաբին թող զբաղվի իր գործով։ Այսինքն պատրաստելուց հետո այս գործիքը պետք է ախտահանել, իսկ ախտահանում է ինքը կոնյակով։ Ես հաջողություն մաղթեցի Բեռնաբիին։ Բարեկամներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Մենք հանդիպելու ենք ամեն նոր բարեկամներ եւ այս հանդիպումները ունենալու են լավ արդյունք։ Այդ արդյունքը լինելու է նա, որ մենք լինելու ենք ել ավելի առողջ, ել ավելի երջանիկ։ Հպարտ լինենք հայ լինելու համար։ Մի քիչ համբերություն, բարություն տարածենք մեր շուրջը եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն բարեկամներ։ Ծովախեցգետնով տապակա։ Ծովախեցգետին 200 գրամ, սխտոր 2 գրամ, սոխ 50 գրամ, տագդեղ 60 գրամ, ստեպխին 40 գրամ, ձեթ 20 գրամ, սպիտակ գինի 50 մգ, սոյա սոուս 40 մգ, չոր սխտոր, իմբիրով սոուս, աղ, պղպեղ, բարեախորշակ։